Արգելերուստատուներ, Շանթ եթերը շարունակում է Հորիզոնը։ Գորիս Բերձոր ավտոմայրուղին բաց է և երթևեկության համար ոչ մի խոչընդոտ չկա, այս մասին գրառում է Արել Արծրուն Հովանիսյանը։ Նա նաև հորդորել է հապատեղեկատվություն չտարածել, մինչ այդ կեսօրին հայկական զինուժը հարավային ուղությամբ խոցել է հակառակորդի 3 ինքնաթիռ 2 տանկ։ Արցախի պաշտպանության բանակը հզոր հարվածներ է հասցրել Ադրբեջանի խորը թիկունքում տեղակայված կարևորագույն ռազմական օբյեկտներին։ Այս ամենի մանրամասները մեր տեսանյութում։ Ցուն է, առանձին հատվածներում ցածր ինտենսիվությամբ կրակևարվում նաև հրետանային միջոցներից։ Բարի լույսն առաջնագծում զինվորի պատրաստած ամենահամեղ սուրճով մեր հերոս տղաների հետ։ Facebook-յան էջում գրեց Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մոտ 1 ժամ անց Հարությունյանը հրապարակեց անպարտելի զինվորների հետ նոր լուսանկարները նոր գրառմամբ։ Քիչ առաջ վերադարձա առաջնագծից, եղել եմ տարբեր հատվածներում, ամենուր է կարկա է ոգևորություն, սխրան, քերոսություն։ Մեր հաղթանակն անկասելի է, քանի որ մեր պաշտպանների ցուցադրած վարքը հայ ժողովրդի ավակական ուժի և հարատևության բացառիկ դրսևորում է։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել պաշտպանության բանակին և նրա հրամ կազմին իրենց առջև դրված խնդիրը փայլուն կատարելու համար։ Հրատապ կեսօրից առաջ գրեց Արցախի նախագահը, չնայած բազմաթիվ նախազգուշացումներին Ադրբեջանի ահաբեկչական բանակը շարունակում է թիրախավորել Ստեփանակերտի խաղաղ բնակչությանը, օգտագործելով պոլոնեզ և սմերչ համակարգեր։ Ադրբեջանի խոշոր քաղաքներում մշտական տեղակայված զինվորական օբյեկտները այսուհետ դարձան պաշտպանության բանակի թիրախները։ Ադրբեջանի բնակչությանը կոչ է մանում արագ լքել այդ քաղաքները հնարավոր կորուստներից խուսափելու համար։ Այս ամենի ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Լուր, որը մեծ արձագանք ստացավ Գյանջայի ռազմական օդանավակայանը հոդս ցնդեց։ Առաջին Facebook-յան իր էջում հայտնեց նախագահ Հարությունյանի խոսնակը։ Այդ ընթացքում հակառակորդը շարունակում էր արգելված զինատեսակներից թիրախավորել խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը կեսօրին հայտնեց։ Արցախի պաշտպանության բանակն արդեն իսկ հասցնում է հզոր հարվածներ Ադրբեջանի խորհրդի կունքում տեղակայված կարևորագույն ռազմական օբյեկտներին։ Հարվածությունը հակամարտության գոտում ևս մեկ աստիճանով բարձրացնելու ամբողջ պատասխանատվությունը ընկնում է ադրբեջանական կողմի վրա։ Ժամը 12-ի սահմանում Շուշան Ստեփանյանը հայտնեց, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները հարավային ուղղությամբ խոցել են հակառակորդի 3 ինքնաթիռ 2 տանկ։ Ժամը 13-ի սահմանում Արցախի նախագահ Հարությունյանը գրեց, որ իր հրամանով պաշտպանության բանակը Գյանջա քաղաքում տեղակայված ռազմական օբյեկտների վնասազերծման նպատակով հասցրել է մի քանի հրթիռային հարված, թշնամունել կոչ արեց, կանգ առնել, քանի դեռ ուշ չէ։ Շատերը հիշում եք թե այս կադրը, թե այդ առիթով արված իմ հայտարարությունը։ Եթե որևէ մեկի մոտ այն ընկալելու խնդիր է եղել, վերահաստատում եմ, որ դա ամենևին կատակ չէր։ Իմ հրամանով այսօր պաշտպանության բանակը Գյանջա քաղաքում տեղակայված ռազմական օբյեկտների վնասազերծման նպատակով հասցրել է մի քանի հրթիռային հարված։ Այս պահի դրությամբ հանձնարարել եմ դադարեցնել կրակը քաղաքացիական բնակչության շրջանում անմեղ զոհերից խուսափելու համար։ Թշնամու կողմից համապատասխան հետևություններ չանելու պարագայում մենք շարունակելու ենք համաչապ ու հուշկու հարվածները, կազմալուծելով և կազմաքանդելով թշնամու
բանակը եւ թիկունքը։ Մենք մինչեւ վերջ վճռական ենք մեր գործողություններում, կանգ առեք, քանի դեռ ուշ չէ։ Արցախի հանրապետության նախագահի հրամանագրերով պաշտպանության բանակի 5 զինծառայող պարգևատրվել է Արցախի հերոսի բարձրագույն կոչմամբ, այդ մասին հայտարարել է Արցախի նախագահ Արայք Հարությունյանը, նա նաև ներկայացրել է ընդհանուր օպերատիվ իրավիճակը եւ ստապության կոչ արել Ադրբեջանին, հակառակ պարագայում իր հրամանով կշարունակեն հարվածներ հասցնել հակառակորդի թիկունքի ռազմական օբյեկտներին։ Ուզում եմ ողջունել սիրելի հայնակիցներ, ուզում եմ, որ լինենք առաջին հերթին դուխով, վճռական եւ հաղթանակը ապահովված է լինելու։ Նախ ինչու եմ գնացել առաջնագից, մտահոգվելու բան չի եղել, մենք առաջին հերթին պետք է ոգևորենք մեր սպաներին, զինվորներին, որոնք իրականում ամեն օր կենաց մահու կռիվ են տալիս Տշնամու դեմ։ Ուզում եմ պարքով նշել, որ բանակ ամբողջությամբ կատարում է իր առջև դրված խնդիրը, հրամանատարից գեներալ Հարությունյանից մինչև շարքային զինվոր, որը գտնում է առաջնագծում, փայլուն կատարում են, եւ ուզում եմ հպարտությամբ ասել, որ իրականում ունենք աշխարհի ամենապրոֆեսիոնալ բանակը, ոչ թե ամենասպառազինություններով զինված ամենաուժեղ բանակ, այլ ամենապրոֆեսիոնալ բանակը։ Ես ուզում եմ խոնարհվել մեր զինվորների առաջին հերթին առջև, ուզում եմ ասել, ձեր ցավը տանեմ, դուք մեր ազգի պարծանքն եք, գտնվելով առաջնագծում, ամեն վայրկյան վտանգելով ձեր կյանքը, ամեն մի սանտիմետրի համար դուք պայքարում եք։ Ուզում եմ գոհնակությամբ նշել մեր սպայական ազնագազմի հերոսության ամասով, իրականում հրաշներ են գործում, վտանգելով կյանքը, անտեսելով մահը, եւ մեզ դա է պետք, եթե մենք հաղթահարենք այդ բարդույթը ապրելու համար, այդ բարդույթը մենք հաղթելու ենք, մենք պետք է բոլորս պատրաստ լինենք զոհվելու։ Եվ շարունակելով եմ ոգևորել առաջին հերթին զինվորներին եւ մեր սպաներին, այսօր իմ հրամանագրով 5 հոգի եւս արժանացել են Արցախի հերոսի բարձրագույն կոչման։ Ուզում եմ թվարկել եւ նշել նրանց հերոսությունները։ Դավիթ Լովայի Գրիգորյան 2020 թվականի սեպտեմբերի 27-ից ակտիվորեն մասնակցելով հասցրել է Կարախամբելի Ֆիզուլի հատվածում խոցել 15 տանկ եւ մեկ միավոր հետեւակային մարտական մեքենա։ Շարունակում է ծառայել մեր հայրենիքին, գտնվելով առաջնագծում։ Էդգար Էդվարդի Մարկոսյան այս պատերազմի ժամանակահատվածում Թալիշի ուղությունում խոցել է 10 տանկ, ամուր պահելով իր վստահված հատվածը։ Յուրա Հայկարամի Ալավերդյան, բոլորը զինվորներ են իդեպ այս երեքը, Կարախամբելի Ֆիզուլի հատվածում 9 տանկ եւ 1 միավոր ավտոտեխնիկա։ Փառք մեր այս հերոսներին, մեր զինվոր հերոսներին, նորից ուզում եմ ասել, ձեր ցավը տանեմ։ Գնդապետ Շաքարյանը Արցախյան գոյապայքարի առաջամարտիկներից է, կազմակերպել է հակառակորդի բազմաթիվ տանկային եւ հետեւակային գրոհներ, պատճառելով բավականին մեծ կորուստներ։ Պարոն Շաքարյան, ձեզ վարգում է ամբողջ ազգը, ձեր սխրանքը գնահատելու է ամբողջ ազգը, դուք իրական Արցախի հերոս եք։ Եվ վերջինը Դավիթ Վանիկի Ղազարյան, ցավոք հետ մահու, որը վալել է մարտը ոչ մի քայլ հետ սկզբունքով, որը իրականում հերոսություն է կատարել, ցավակցում եմ մեր բոլորին, բայց հպարտ եմ նաև, որ ունենք Դավիթ Վանիկի Ղազարյանի նման շատ հայրենակիցներ։ Իհարկե շարունակվելու է իմ կողմից, պետության կողմից մեր հայրենակիցների հետագա, չեմ ուզում ասել պարգևատրման, այլ նրանց հերոսությունների գնահատման մեր աշխատանքը, մեր պարտականությունները։ Փառք բոլորին, բոլորն էլ հերոս են։ Հակառակորդը արդեն մի քանի օր է
ռմբակոծում է ոչ միայն բնակավայրերը, այլ Ստեփանակերտը, Սմերչով, Պոլոնեզով, տարբեր ամենաժամանակակից հերահար հրթիռային համակարգերով ամեն վարկյան Ստեփանակերտը, Ստեփանակերտի գլխին պատտվում է տարբեր անօթաչու սարքեր եւ չեն դադարում հրթիռակոծել Ստեփանակերտը։ Եվ այսօր առաջին անգամ իմ հրամանով Արցախի զինված ուժերի ստորաբաժանումները հրթիռային համազարկ են տվել, նշել էի ժամանակին, հուշել էի ժամանակին, զգուշացրել էի ժամանակին Գանձակ քաղաքին։ Ափսոսում եմ, որ մեր պատմական Գանձակին, Գանջային, Կիրովաբադին մենք նրանց զինվորական մշտական տեղակայման վայրերին խփել ենք։ Խփել ենք, որովհետև նրանք են պարտադրել։ Ուշքի եկեք։ Ուշքի եկեք, որովհետև շարունակելու ենք այլ քաղաքների եւ եթե անհրաժեշտություն լինի ավելի մեծ քաղաքների։ Այդ կրակը եղել է նախազգուշացման կրակ։ Իդեպ հրամայել եմ դադարեցնել որոշ ժամանակ խոշոր քաղաքների վրա հրթիռային եւ հրետանակոծությունը, ժամանակ տալով հակառակորդին։ Հեռու պահեք խաղաղ բնակչությունը։ Ուզում եմ հայտարել, որ արդեն այդ հրամանը իմ կողմից եղել է դադարեցնել կրակը խոշոր տրամաչափի հրթիռային եւ հրետանային միջոցներից խոշոր բնակավայրերի ուղղությամբ։ Դուք եք սկսել այս պատերազմը, դուք եք առաջին հերթին խախտել հումանիզմի կանոնները, թիրախավորելով խաղաղ բնակչությունը։ Ժամանակ ունեք, մտածեք։ Շարունակելու ենք, նշում եմ, մինչև վերջ, մինչև վերջին մարդը, մինչև վերջին զինվորը պատրաստ ենք զոհվելու։ Անհնարին է նման պարագայում հաղթել։ Ուզում եմ պոչանել իմ հայրենակիցներին, սիրելի հայրենակիցներ Սփյուռքում եւ Հայաստանում։ Իրականում սա սրբազան պատերազմ է, հայրենական պատերազմ է։ Ուզում եմ, որ շարունակվի մնալ այս համախմբվածությունը առաջին հերթին օգնելու մեր տարահանվածներին, նրանք, ովքեր կարիք ունեն։ Ուզում եմ համախմբվենք իշխանությունների շուրջը, որտեղ այսօր քան երբևէ Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության իշխանության դերը բարձր է, մեծ է, պատասխանատու է, վճռական վճռորոշ է։ Ուզում եմ, որ այդ աջակցությունը շարունակի մնալ Հայաստանի իշխանության հետ կապված եւ Արցախի իշխանությունների նկատմամբ։ Ուզում եմ պայքարենք բոլորս միասին Ադրբեջանի դեմ, բայց ոչ ադրբեջանցիների դեմ։ Ես ուզում եմ մեր հայերը գիտակցեն, որ գերի է Ադրբեջանի ժողովուրդը բռնապետ իշխանության եւ Թուրքիայի ձեռքին, որտեղ այո նրանց կեղծ աշխարհաքաղաքական ձգտումների եւ իշխանությունը պահելու մոլուցքի պատճառով տարապում են։ Տարապում են, որտեղ այս ամբողջի պրոբլեմները, այս ամբողջի հետևանքները խաղաղ ժողովուրդն է քաղելու։ Դրա համար Ադրբեջանի ժողովուրդը եւս դժոխ կողմ է լինելու իր իշխանության եւ Թուրքիայի ձեռքին։ Դրա համար մենք պետք է պայքարենք միասնական աշխարհով մեկ Ադրբեջանի իշխանության դեմ։ Եվ այդ պայքարի ձևերը դուք գիտեք։ Պայքարեք քաղաքակիրթ եղանակով այս փուլում, բայց նշում եմ այս փուլում։ Ես նշել եմ, որ ամեն ինչի համար պատասխան է տալու Ալիևի ընտանիքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, համախմբվածության առումով, եւ ուզում եմ, որ պատրաստ լինենք առաջին հերթին մեր կյանքի գնով պաշտպանելու մեր հողը, մեր հայրենին եւ մեր սերունդների ապագան։ Հաղթանակը մերն է լինելու, չկասկածեք։ Արցախի նախագահի խոսնակը քիչ առաջ գրառում է արել ադրբեջանական ապատեղեկատվության վերաբերյալ։ Հակառակորդը տեղական եւ միջազգային մամուլով լուրեր է տարածում, թե իբր Արցախի Հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը վիրավորվել է։ Միանգամից երկեն, որ այն իրականությանը չի համապատասխանում եւ նախագահը այս պահին լիարժեք կերպով իրականացնում է իր աշխատանքային պարտականությունները, գրել է Վահրամ Պողոսյանը։ Ամեն ինչ լավ է լինելու, հաղթանակը մերն է, ավելացրել է նա։
Հայաստանի պաշտպանության նախարարությունը պաշտոնապես տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի ուղությամբ որևէ տիպի կրակ չի վարվում։ Այս առիթով պարզաբանումները ներկայացրել պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարը քիչ առաջ հայտարարեց, որ Հայաստանի գործողությունների պատճառով ընդլայնվելու է մարտական գործողությունների գոտին։ Ձեր կարծիքով ինչ է դա նշանակում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարը իր խորը զինվորական գիտելիքներով երևի թե խառնել է ընդլայնման մարտական գործողությունների ընդլայնման գոտին, որը որ ներառում է Հայաստանի Հանրապետության մասնավորապես արդեն իսկ Վարդենիսի շրջանի բնակավայրերը հրետակոցվել են, օգտագործվելով ծանր հրետանին և անընդհատ թռչող սարքերը։ Եվ եթե դա իր համար դեռևս մարտական գոտու ընդլայնում չէ, թող արդեն մասնագետները դրա եզրակացությունները անեն։ Նախարար և քիչ առաջ էլի պաշտպանության նախարար մեղադրանք հնչեցրեց, որ Հայաստանի տարածքից իրականացվել է ադրբեջանական բնակավայրերի այս պարագան հրթիռակոծումներ։ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի տարածք որևիցե հեռահար հրետակոծություն կամ հրթիռների օգտագործում չի իրականացվել դեռևս, և եթե Ադրբեջանի զինված ուժերի համար կամ ռազմաքաղաքական ղեկավարության համար Ստեփանակերտը, Մարտունին, Հադրութը, Մարտակերտը, այլ բնակավայրերը դա թույլատրելի մարտական գործողությունների անցկացման վայր է, մեր պաշտպանական բանակի Արցախի զինված ուժերի արեստավար հմուտ ստորաբաժանումները շատ կտրուկ պատասխանում են և Ադրբեջանի համար սարսափելի հետևանքներ են լինելու, սարսափելի։ Ճշտամու հենակետերի և տեխնիկայի ոչնչացման հերթական տեսանյութն է հրապարակվել, ներկայացնում ենք այն ձեր ուշադրությանը։ Պաշտպանության բանակի լրատվական ծառայությունը լուսանկարները հրապարակել, որոնցում պատկերված է հակառակորդից արգրաված զենք զինամթերքի մի մասը, ընդ որում ըստ գրառման մի փոքր մասի մասին է խոսքը։ Այս պահին ունեցած նախնական ամփոփումներով հակառակորդի ռազմական տեխնիկայի կորուստները հետևյալն են. 123 ԱԹՍ, 14 ուղղաթիռ, 17 ինքնաթիռ, 357 տանկ և զրահատեխնիկա, 4 մերջ համազարգային կրակի ռեակտիվ կայանք։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական հեռախոսազրույցն է ունեցել Գերմանիայի կանցլերի հետ։ Փաշինյանը տեղեկությունները փոխանցել վերջին զարգացումների մասին, պատմել է թուրքական զինվորականների մասնակցության, ինչպես նաև այդ երկրի կողմից վարսկաններ և գրոհայններ Ադրբեջան փոխադրելու վերջին բացահայտումների մասին։ Գերմանիայի կանցլերը կարևորել է կրակի դադարեցումը և խաղաղ գործընթացի վերականգնում է համաձայն Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների հոկտեմբերի 1-ի հայտարարության։
Արտգործ նախարար Մնաց Սականյանն էլ հեռախոսազրույց է ունեցել Եվրամիության արտաքին գործերի և համութանգության քաղաքականության հարցերով ներկայացուցիչ Բորելի հետ։ Նախարարը ներկայացրել է վերջին զարգացումները, իրազեկել է տարբեր դրամաչափի զինատեսակների օգտագործմամբ խաղաղ բնակավայրերի և քաղաքացիական ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորման մասին, որոնք հանգեցնում են մարդկային կորուստների և հավերածությունների։ Արտգործ նախարարը մտահոգություն է հայտնել Ադրբեջանի ագրեսիայում Թուրքիայի անմիջական ներգրավվածության կապակցությամբ, այդ թվում Ադրբեջանում մոտալերկրյա ահաբեկիչների զինյալների տեղակայման միջոցով, ինչը հղի է տարածաշրջանային անվտանգության խաթարման և լայնացավալ պատերազմի վերածվելու վտանգով։ Ավելի քան 2000 հայր և հույներ բողոքի ցույց են կազմակերպել Սալոնիկում ընդդեմ Ադրբեջանի և Թուրքիայի։ Ցույցի ընթացքում հնչել են հայկական երգեր, մասնակիցները պահանջել են ճանաչել Արցախի անկախությունը։ Ցույցերի ընթացքում եղել է նաև մոմավառություն ի հիշատակ մարտերում զոհված հայ զինվորների։ Թուրք-ադրբեջանական հարձակումների դեմ բողոքի ցույց են կազմակերպել նաև Միացյալ Նահանգներում հինիշան բողոքի ակցիայի մասնակիցները մեքենաներով փակել են Հոլիվուդի ճանապարհներից մեկը։ Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտու ողջ երկայնքով մարտական գործողությունները շարունակվում են, այս մասին հայտնում է Պաշտպանության բանակը։ Առավել համառ մարտեր են ընթանում հյուսիսային և հարավային ուղություններում, հակառակորդը անընդհատ ձեռնարկում է հարձակման փորձեր, որոնք մատնվում են անհաջողության Պաշտպանության բանակի ստորաբաժանումների վճռական գործողությունների արդյունքում։ Պաշտպանության բանակից հայտնում են, որ ադրբեջանական կողմի պնդումները այն մասին, թե իբր մատաղիսը գտնվում է իրենց վերահսկողության ներքո, իրականությանը չի համապատասխանում։ Տեսանյութում ցուցադրված հակառակորդի ավտոշարասյան խոցումը տեղի է ունենում մատաղի ստանող ճանապարհին։ Վերջին 48 ժամվա ընթացքում Արցախի դեմ կրվող 36 իրացի ահաբեկիչ է սպանվել, այս մասին հայտնում է քրդական ԱՆՖ գործակալությունը։ Աղբյուրի տվյալներով Թուրքիայի կողմից Ադրբեջան տեղափոխված և Արցախի դեմ կրվում սպանված իրացի ահաբեկիչների թիվը հասել է 64-ի։ Եվ կորոնավիրուսի մասին, Հայաստանում 3 կատարվել է կորոնավիրուսի ախտորոշման 3258 թեստավորում, հաստատվել է հիվանդության 571 նոր դեպք, ինչը կազմում է թեստավորվածների 17.5%-ը։ Ունենք 89 առողջացած, գրանցվել է 5 մահ, 3-ը ունեցել են քրոնիկ հիվանդություններ։ Ընդհանուր առմամբ մինչ օրս հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 52496 դեպք, 44672 մարդ առողջացել է, 977-ը մահացել, եւս 302 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Փաստացի հիվանդը 6545 մարդ, ընդհանուր առմամբ կատարվել է 306965 թեստավորում։ Առայժմ այսքանը, շարունակենք աշխատել արտակարգ ռեժիմով մինչ հանդիպում։